Մարսել քաղաքը, որ Ֆրանսիայի հարավային մասում է կառուցված, շատ նշանավոր է իր գեղեցիկ պարտեզներով, սակայն նախկինում այդպես չէր։ Կար ժամանակ, որ Ֆրանսիայի այդ տարածաշրջանը անջուր էր, քանի որ այդտեղ ջրի աղբյուր չկար։ 1837-ից 1848 թվականներին տարապում էին ջրի սակավությունից։ Դյուրանս գետը առած ջուր ուներ, սակայն 97 մղոն հեռու էր քաղաքից։ Մարսելում ապրում էր Կիզո անունով մի մարդ, որ գիշեր ցերեկ աշխատում էր և մեծ խնայողությամբ դրամ էր կուտակում։ Նա հին հագուստներ, ավելի ճիշտ ցնցոտիներ էր հագնում։ Նա ապրում էր իր անձն ուրացած և նույնիսկ մարմնի համար անհրաժեշտ պիտույիկներից զրկում էր իրեն։ Նա Մարսելում ճանաչված էր որպես ժլատ մեկը, թեև իր բոլոր գործերի մեջ հավատարիմ ու պարտականությունների կատարման մեջ ճշտապա էր, բայց բոլորի ծաղրանքի առարկա էր և ժողովուրդը անարգում ու մերժում էր նրան։ Նույնիսկ հաճախ տղաները նրա ետևից գոռում էին, «Ձեր գնչուն է գնում», սակայն նա շարունակում էր իր ճանապարհը առանց որևէ կարևորություն տալու իրեն ուղված այս համարգանքին։ Եթե խոսելու կարիք էր լինում, նա շատ քաղցրությամբ էր խոսում և համբերությամբ էր պատասխանում։ Այս աղքատ և անարգված մարդը տարիներ շարունակ ամեն օր իր գործին էր գնում գալիս և միշտ նույն կերպով ծաղրում էին նրան։ Ժամանակի ընթացքում զարգացած դասակարգը նրա հանդեպ բարոյականություն ու հարգանք չցուցաբերելուց բացի սկսեց նրան հալածել։ Նա հասել էր 80 տարեկանի, անդադար ծանր աշխատանքի ու տառապանքի պատճառով ծրվել էր նրա մեջքը, մազերը ճերմակել էին ձյան պես, քայլում էր գավազանին հենված, տկար ու դողդոջուն քայլերով, բայց դեռ ժողովրդի ծաղրանքի առարկան էր և նախատվում էր այս խոսքերով. «Ահա ձեր գնչուն է գնում»։ Երբ Կիզոն մահացավ, տեսան, որ նա 200 000 դոլարի արժողությամբ ոսկե և արծաթե դրամ ուներ։ Ուրիշ թղթերի հետ կար նաև իր կտակագիրը, որի մեջ գրված էին այս խոսքերը. «Մի ժամանակ ես աղքատ էի, տեսա, որ Մարսելի թշվառ ժողովուրդը խիստ տառապում է մաքուր ու սառը ջուր չլինելու պատճառով. Ես ընտանիք չունեի, ուստի կյանքս նվիրեցի, որպեսզի կարողանամ Մարսել քաղաքի աղքատներին ջուր հասցնելու նպատակով ջրատար կառուցելու համար բավականաչափ դրամ կուտակել, որ նույնիսկ ամեն տնանք ջուր ունենա»։ Նա առանց բարեկամի լքված նախատված միայնակ ապրեց ու մահացավ, որպեսզի իրեն սխալ հասկանալով իր հանդեպ վատ վարվողներին ծառայելու համար իր ազնիվ ու վեհ նպատակը կատարի, նա այն բոլոր նեղությունները հանձն էր առել հոժարությամբ ի նպաստ իրեն անարգողների։ Սա Քրիստոսի աղքատանալու մի փոքրիկ օրինակն է։ Քանզի դուք գիտեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, թե ինքը ձեզ համար աղքատացավ, նա, որ հարուստ էր, որպեսզի դուք նրա աղքատանալով հարստանաք»։